Ես հիշեցնեմ, որ պարոն Պողոսյանը հայցել է ներողամտություն դատավարության այն մասնակիցների, ովքեր պատշաճ վարկածից են դրսել։ Այսօր ես կարծում եմ մեղադրողներից ինքը ներողամտություն չի հայցել, որովհետև անցավ դատական նիստին մեղադրողները պատշաճ իրենց պաշտոնին և իրենց դատավարական կարգավիճակին հարիր վերաբերմունք չեն դրսել։ Ինչ վերաբերում է սպառնալի եղել է, թե չէ, հարգելի դատարան, Միրան Պողոսյանի դիմումի մեջ նշված է այն արտահայտությունը, որը քույրը տվել իրեն, ուժողի իրավահանջորդ։ Եվ նախքան որևիցե մեկը կգնահատի պաշտպանների նկատմամբ, դա պետք է դիտել սպառնալի, թե չէ, այդ ինքը պիտի մտածի այսպես, իսկ եթե իր նկատմամբ դա չէ, ինքը սպառնալի դա դիտել, թե չէ։ Այդ եթե դատարանը գտնում է իրենց դատարանի նկատմամբ այսպիսի արտահայտություն հնչել, դա նույնպես սպառնալիք չէ լինի, այն ժամանակ նաև դատարանը իրավունք ունի այստեղ հայտարարելու, որ դա սպառնալիք չէ, որովհետև դատարանը ոչ մի դեպքում և դատախազները ոչ մի դեպքում ավելի պաշտպանված պետք չէ լինեն օրենքով, քան պաշտպանները։ Հետևաբար, հարգելի դատարան, եթե դուք համարում եք, որ այս արտահայտությունը սպառնալիք չի, ես պետք է ենթադրեմ, որ դուք նման արտահայտությունը հանգիստ թույլ կտաք նաև ձեր նկատմամբ։ Հակառակ դեպքում կրկնում եմ, դատարանը Հայաստանի Հանրապետությունում չի կարող ավելի պաշտպանված լինել, քան նույն դատավարության ընթացքում գտնվող, նույն դատավարությանը մասնակցող պաշտպանը։ Ես ինգիտություն եմ ընդունում, որ նման արտահայտությունները ձեզ համար սպառնալից չեն, կամ որևէ չափով կարգը խախտող արտահայտություն ցա չեք անում։ Հակառակ դեպքում դուք պետք է անմիջապես արձագանքի